Բարև ձեզի, Համշենի մշակույթի սիրահարներ։ Ձեր առաջը տրված է գիրքը, որը կոչվի գու Համշենի հոգին, душа համշեցեց նիստուգացին, ադատնուն եւ սովորություննուն։ Գրքի առաջին մասը նկարագրված է ամբողջովին համշենցի փայտաշեն կառույցները, ինչպես ժամանակին տուն շնենիգու, գորոպ շնենիգու, մաղազու, շուշնիկ, մանրամասնորեն, ամենը մեկ նկարին դիմաց, ամենը մեկ տոնը դիմաց, ալայ գրված է։ Այս գրքին մեջը նաև ժողոված են համշենցու տնային և արդի գործիքնին։ Բելը, մոնգաղը, մաշն, ագիշը, սոնդերկը, խնոցին, էշու գյուգումնին։ Գրքի մեկ մասը ամբողջովին հատկացված է համշեցեց խոհանոցին, թե ավելը մեր մոմերը ինչ տեսակ ուտելիքներ շնեին։ Այստեղ մոտավորապես մեկտեղված է էրսումը մորցված ուտելիքնի։ Ալայ մանրամասը ամենը մեկ ուտելիքը գրված է ինչպես շնեին։ Այս գրքին մեծ մասը նվիրված է համշեցու հարսանիքին։ Դե ավելը ինչ տեսակ հարսանիք գնեն, հեն ծիով գեշտայնը, հեն պաշխիշի ժամանակը, քեմենչով, դավուլ զուռնով գեշտայնը, ընջախ հայտնեց դոն առաջը մեծ բար խաղայնը գու։ Ժամանակին, երբ որ շատ մեծ կուրախ գլել, վրայ գլել չէր, դղակը մեկ դղեն եկու խաղային եկու կուշկուրակ, բիջիկնին շինեն եկու մեկ չուչելը մը, կուկլիկ մը, դնադուն գեշտայնը, երգ կասեն, ում դոնը մոտը մոտ գնայնը, երգ կասեինը։ Կուշկուրակը եկած է, ծի դոն առաջը գոյնած է։ Սև հավան հավգիտ կուզա, կարմիր գովեն եղ կուզա։ Այս գրքին մեջ նաև մանրամասնորեն գրված է, երբ որ մարդը այս աշխարհը թողու գեշտա, մահվան ամբողջ արարողությունը, ինչ կնենը, մեռած օրը, ինչքան բեյնը գու, ինչ ուտելիքնի գուդեյնը։ Գրված է նաև համշեցիներ, թե մեր բաբեր այն ժամանակ որ ճայելնին, ինչ տեսակ նվագային գործիքներ ունենը, ղավալ գեր, զուռնա գեր, դավուլ գեր, թուլում գեր, քեմենչե գեր։ Գրքի մեծամասնությունը նվիրված է համշեցի այն մարդկացը, վեն որ ունինքը անգիր կրենը, մենք ունինքը հն աշուղ Արտավազ, որ 1982 թվին Երևանը Եփրի փառատոնին արժանացավ աշուղի կոչումը։ Այստեղ գնեց անգինինին, երգեինին, համշենցեց, համշենի բարբառով։ Այստեղ մենք համշենցիկս ունենք ունայքը մեկը փայտաշեն վարպետն որ Մուսելին Վարդան որ մեկ փադեն չախույով ռոնց մեղ ու ռոնց կլե շներգու համշենական տունը, այն համշենական տունը իրար օղակներով միացած են, ոչ կլե կա, ոչ մեղ կա։ Այս մուն հիանալի մենք մարտունայքը։ Այստեղ նկարագրված է նաև համշեցինի նկարիչն ու գործերը։ Ցավոք սրտի համշենական շատ խաղեր չին էլ խաղալ, էրսումը խաղ, հաշվին որ ականց մեռած են, չին խաղալ։ Իսկ մենք այս գրքի մեջ վերականգնած ունենք մոտավորապես էրսումը հատ, Արտուրմա, Ստամբուլ թախտասի, տնակ, չալիկ, չետ, վերջը ներկա ժամանակս էլ չին խաղալ։ 5 դաշ խաղանուք 5 քար բուլգնին։ Կրկի հետաքրության մեկ մասն է, որ այստեղ մեկդեղված են 4-5 քարոր բառ, թե վեր բառը հոմշեներեն վեր բառը կամ վեր անունը ինչ նշանակյակ ու ունա գյուգումը ինչ բոնը, սոնդերկը ինչ բոնը, մոտարապես ըլայ նշված է։ Այս գիրքը ձեռք բերուշ համար դիմեք պիտի իմ սայտերին, սայտին։ Ունիմ եւ Однокласснիկ, եւ Facebook, եւ Կոնտակտ, եւ WhatsApp։